Ես իհարկե կանդրադառնամ քարակությունների հիմնական փաստարկներին, չեմ ցանկանում որևէ կերպ շեղել բովանդակային քննարկումը, բայց մի քանի ոչ բովանդակային արտահայտությունների ամենայն դեպս պետք է անդրադառնամ և հարգանքով դատարանի նկատմամբ պետք է ասեմ, որ այս անդրադարձը բացառապես դատարանում տերմինաբանությունը փոխելու գործընկերային խնդրանք է։ Ես պարոն Միրան Պողոսյանի արտահայտություններին չեմ անդրադառնում, որովհետև դրան ժամանակին անդրադարձել եմ, բայց զարմանքս պետք է արտահայտեմ օրինակ այն կապակցությամբ, որ Արամ Մարտիրոսյանը վիրավորվել է միջնորդության մեջ հնչած գիծը փոխել արտահայտությունը։ Սա ինչի եմ ասում, ինչի եմ ծանրաբեռնում, ես հիմա երևի թե ծանրաբեռնում եմ դատականիստը, որտեղ սա ի՞նչ հարաշահման հետ կապվում։ Ես իմ միջնորդության մեջ օգտագործել եմ գիծը փոխել բառ, որը բառարանում առնվազն բացատրված է, թե ինչ է նշանակում, իսկ նշանակում է մոտեցումը շարունակել, մոտեցումը փոխել։ Եվ այստեղ դից խրող ելույթով փորձի արվում ներկայացնել, թե ինչպես կարելի է պաշտպանության կողմից ներկայացնել, թե գիծը պահում ենք, ինչ գրիչ գիծ չէի ասում, որ պահում ենք։ Պահվել է մոտեցում, և դա շատ հստակ կրկնում են բառարանային մեկնաբանություն ունի։ Կամ եթե այդ արտահայտությունը վիրավորվում է, ուրեմն նախորդ դատական նիստին պարոն Ալոմյանը, երբ որ որևէ տերմին, որևէ հարց նախադասություն կրկնելու համար, ասում էր, եթե այստեղ դժվար հասկացող մարդիկ կան, ուրեմն կարող եմ 4 անգամ կրկնել, ոչ կորեկտ արտահայտությունը դա է։ Իսկ ինչի եմ ասում սա կապ ունի չարաշահման հետ, որովհետև չարաշահվում է այդպիսի դեպքերում մեր լեռությունը, որը պայմանավորված է բացառապես նրանով, որ դատական նիստը այդպիսի արտահայտությունների պատասխաններով չլծվի և չձևափոխվի, չխեղաթյուրվի դրա բովանդակությունը չայլանդակ։ Որտեղ ցանկացած այդպիսի արտահայտության, եթե ամեն մեկս պատասխանենք, իսկ ես կարծում եմ երբեք որևէ անգամ չեմ նախաձեռնել այդպիսի վիրավորական արտահայտություն։ Գիտեք, կա հռետորաբանություն որոշակի, որտեղ թույլատրել են չափավոր տերմինները։ Ես վստահաբար Էրիկ Ալեքսանյանին վիրավորելու նպատակ չէի կարող ունենալ, ինչ եմ շեշտում, որովհետև ընդգծվել է ելույթներում իսկ հարգալից մոտեցումը։ Տերմինը օգտագործելով միջնորդության մեջ, որ դա զավեշտ է, դա ընդամենը հռետորաբանության մի դրսևորում է, որովհետև մեկը պաշտպանության կողմի գործողությունները այդ իրա բովանդակությամբ զավեշտ չի ներկայացնում, որովհետև հասկանալի է, որ լիազորություններ են իրականացնում։ Այդ դրա բովանդակության մասին, ինչ կարով են այդ դրանց բովանդակությունը արտահայտում են գործողությունների և դրանց նպատակը, դրա մասին կխոսեմ հիմա։ Բայց նույնի երկապած մի բան, ուրեմն պաշտպանության կողմը Խուտոյանը հատկապես առաջին նշել, թե իբր ես միջնորդության մեջ նշել եմ, որ դատարանը այս փուլում չի կարող քննարկել քրեական գործի վարույթը կարճելու և քրեական հետապնդումը դադարեցնելու միջնորդություն, քանի որ ոնց հասկացա բոլորը շատ լավ տարբերում են ճշմարտությունը դրա հակառակից և դրա կենցաղային ու բոլոր գնահատականներից մանրամասն տեղյակը։ Ընդամենը չշեշտեմ էլ ինչ-որ գրած այստեղ։ Դատարան ներկայացված քրեական գործի վարույթը կարճելու և քրեական հետապնդումը դադարեցնելու մասին միջնորդությունները, որոնք ծանրաբեռնել են մի քանի դատական նիստեր, բազմաթիվ փաստարկներով շրջանցել են դատական քննության այս ենթապուլի էությունը, դատարանի քննարկմանը ներկայացնելով այնպիսի հարցեր, որոնք այդ փուլի տրամաբանությունից դուրս են։ Արդյունքում մեղադրանքի և պաշտպանության կողմերը փոխանակվել են իրավամեկնաբանություն ենթադրող փաստարկների մեծամասնությամբ, որոնք պետք է ներկայացնեին դատական վիճաբանությունների փուլը։ Հիմա իմ ասացի ես փաստարկի կապակցությամբ այնպիսի հակափաստարկ ներկայացնելը ճշմարտությունա՞ թե դրա հակառակը։ Որտեղ էր այսպես գրած, որ դատարանը չի կարող այս փուլում այդպիսի որոշում կայացնել, կամ կողմը չի կարող այդպիսի միջնորդություն ներկայացնել։ Իսկ այդպիսի արտահայտություն անելու մեջ մեզ չակերտավոր ասած մեղադրում էին, որովհետև դրա համար օրինակ փաստարկ բերվեց նաև, որ առաջին այցանի դատարանը Երևան քաղաքի ընդհանուր իրավաբանության մի քրեական գործով հենց այս փուլում էլ կարճել։ Ես ավելի շատ օրինակներ ներդրեմ, բայց ես հակառակը չեմ ասում։ Ես ասում եմ, որ բերված միջնորդությունները իրենց բովանդակության, թեև այս փուլում այդպիսի միջնորդություն կարող է ներկայացվել, բայց ինքը շեշտադրված է նրան, որ այդ դատական նիստերը տապալի, իսկ ինչի եմ ասում տապալի,
Դատական նիստը տապալելու դասական օրինակ է, արգելի դատարա։ Այսօրվա դատական նիստում շատ պաշտպանների ելույթն է։ Ես ընդհանրապես ես շատ ադեկվատ արձագանք եմ համարում, հիմա կարող մտածեմ, թե կենտրոնացել եմ ու տարբերակված վերաբերմունք ունեմ։ Էրիկ Ալեքսանյանի հակափաստարկները ամբողջությամբ իմ միջնորդության վերաբերյալ են։ Իսկ ինչ արեց օրինակ Կարեն Մեջնումյանը։ Կարեն Մեջնումյանը բավականին երկար պայքարեց, որպեսզի տեղական գործի վարույթը կասեցնելու վերաբերյալ միջնորդությունը ներկայացնի։ Չհաջողվեց դա, հասավ նրան, որ պետք է դատական այդ մասը իր ելույթը սահմանափակվի, օգտվեց նրանից, որ սահմանափակված է ընդամենը ժամանակով, և այդ 10 րոպեն որոշեց լցնել հենց իր միջնորդության։ Սա դատական նիստը տապալելու դասական օրինակ է, իրավունք չարաշահելու դասական օրինակ է։ Ընդ որում այնպես, որ ես համենայն դեպս Կարեն Մեջնումյանի առարկության վերաբերյալ ասելու բան սրանից բացի չունեմ։ Եթե պաշտպանի, նշածս պաշտպանի հակափաստարկները իրավունքի չարաշահման բովանդակության, դրա չափանիշների, դրա կիրառության, միջազգային փորձի, դրա սակավ կիրառության վերաբերյալ են, որը նշանակում է, որ դա ինքն պատասխան առնվազն իր միջնորդությանը։ Մյուս դեպքում մենք այդպեսի բան չունեցանք, էլի լսեցինք Համերբերգի մասին, ԵԽԽՎ-ի բանաձևերի մասին, որոնք ներկայացված են եղել նաև նույն Կարեն Մեջնումյանի կողմից արդեն իսկ ներկայացված, քննարկված քրեական գործի վարույթը կարճելու մասին միջնորդության մեջ, որը այս դեպքում ուղղակի վերնագրված է քրեական գործի վարույթը կասեցնելու մեջ։ Այդ փաստարկները, որոնք ներկայացվել էին և պետք է ներկայացվեն, եթե դատարանը մեր միջնորդությունը կմերուց, մենք լսել ենք, այսօր էլ լսեցինք, ընդ որում շատ են 10 րոպեն ուղղակի լրացնելու և այդ 10 րոպեն քագեցնելու, և սկզբունքը ի սկզբանե որդ է գրած ընդամենը պահպանելու նպատակով, արվեց հենց այդպես։ Հենց սա է իրավունքի չարաշահումը։ Նույն բան իրավունքի չարաշահումը դասական մեկնաբանություն կա, այն դեպքն է, երբ որ անձը իրեն վերապահված իրավունքը իրացնում է ոչ այնպիսի նպատակով, որը ուղված է հենց, որի համար նախատեսված է այդ իրավունքը։ Երբ որ դու կարող ես անել մի միջնորդություն մի եղանակով, և այդ միջնորդությունը կծառայի նպատակին, բայց դու միջնորդությունը տանում ես այլ նպատակ։ Պարոն Արումյանը իմ միջնորդությանը պատասխանելիս ներկայացրեց ամբողջ պրոցեսում ներկայացրած իր միջնորդությունների կոնսպեկտը։ Սա էլ է իրավունքի չարաշահումը։ Հերթով ներկայացրեց, թե որ դեպքում ինչ միջնորդություն են ներկայացրել, որի մեջ ինչ փաստարկ է եղել, այդ բոլորը գիտեն, դրա հիման վրա եք ներկայացրել։ Ընդ որում մի շատ պարզ բան ենք ֆիքսել, շպարզ հատված, ներկայացնելու համար, թե քրեական գործը ինչպես անցավ ձեզ, ինչպես հանձնարարվեց ձեզ, ինչպես մակագրվեց ըստ կարգի, Արմյանը ներկայացրեց Դավիթ Գրիգորյանի վերաբերյալ քննարկվող քրեական գործի ամբողջ պատմությունը, թե ինչպես քրեական գործ արուցեց, որ օրը մեղադրանք առաջադրվեց։ Սա է չարաշահումը։ Երբ որ ընդհանրապես այդ նույն բանը ես էլ եմ ասել, գործը ձեզ մակագրվելուց հետո, ես էլ կարող եմ միջնորդությանս մեջ երկար պատմել, ոնց եղավ, որ գործը ձեզ մակագրվեց։ Ընդ որում, ակնհայտորեն է դա այստեղ ներկայացված որպես մոտեցում։ Միրան Պողոսյանն ասում էր, ինչ եք ընդհանուր եղանակով ներկայացրել, միան պարզաբան է, պարզաբանը, որտեղ դա մոտեցում, որովհետև Տիգրան Եգորյանը երբ որ առաքություն ներկայացրեց, ուշեշտեց, որ այդքան լայնածավալ քննարկումներ սկզբից գալով նորից պետք չի։ Պարոն Արումյանը ընդամենը դրանից հետո ունեցավ հետևյալ արձագանքը, թե որ միտքը ընդհատվեց, ուրեմն սկսեմ սկզբից։ Հենց սա իրավունքի չարաշահումը։ Մեր միջնորդությունը բացառապես ուղված չի եղել և չի իրավունքի սահմանափակման, իրավունքը իրացնելու խոչընդոտելու, երբեք։ Եվ դրա վկայությունը այսքան ժամանակ տեղի ունեցած դատական նիստերն են, դրա վկայությունը այդ նիստերում եղած քննարկումներն են, այն, որ մենք անընդհատ խոսել ենք իրավունքի չարաշահման մասին, բայց այս միջնորդությունը չենք ներկայացրել սահմանափակելու համար, որովհետև մենք այն ժամանակ դեռ տեսել ենք, որ այդ իրավունքի սահմանափակումը, իրավունքի չարաշահումը կա, բայց ճիշտ նշվեց, քանի որ դա ունի ողջամտության սահմաններ, անընդհատ դրա մասին արձագանքելով ասել ենք մի տեղ, որտեղ որ այդ ողջամտությունը արդեն իսկ անցնում է։ Պաշտպանության կողմը իրացրել է իր միջնորդությունները ներկայացնելու իրավունքները և երբեք որևէ կերպ չի խոչընդոտել։
Ավելի երբ որ ունեցել է այդ հնարավորությունները, այս հնարավորությունները բազմաթիվ օրինակներ կան, եւ այդ օրինակները ներկայացված էին այստեղ, երբ որ այդ նույն իրավունքից կարելի էր օգտվել շատ ավելի միգուցե համառոտ, շատ ավելի կոնկրետ, բայց դա արվել է հենց դատական նիստեր լցնելու նպատակով. Եվ մի վկայություն կա շատ պարզ. Այդ քրեական գործի հարուստ կարճելու մասին միջնորդությունը եւ քրեական հետապնդումը դադարեցնելու։ Այո, այս փուլում այդպիսի միջնորդություններ կարող են ներկայացնել, բայց ինչ ենք ասել, որ ինքը խեղաթյուրում է, ինքը շրջանցում է այս փուլի հնարավորությունները։ Այդ փաստարկներով միջնորդությունը ինքը շրջանցում է այս փուլի հնարավորությունները, եւ դրա վկայությունը նաեւ դատարանի որոշումն է, որով դատարանը հնարավոր չգտավ այս փուլում գործել։ Այս դատարանն արձանագրեց, որ այս փուլում այդ միջնորդությունը չի կարող քննարկվել։ Մեր ասածն էս դա մի միջնորդություն, որը ակնհայտորեն միջև դատարանի որոշումն էր, պաշտպանության կողմը ևս գիտեր, որ այս փուլում չի կարող գնալ, դա չպետք է ներկայացվի։ Չեմ ասում առհասարակ այդպիսի միջնորդություն չէ կարող ներկայացվել։ Եվ վերջապես, փաստարկեն չենց, որ այս միջնորդությունը ներկայացնելը պայմանավորված է եղել ազգային ժողովում հայտարարությամբ։ Ես հիմա շատ պարզ ուղիղ այդ հայտարարությունը անող պաշտպանի աշկերի մեջ նայելով ասում եմ, որ այդպիսի որևէ հայտարարություն ինձ ընդհանրապես չի հետաքրքրի։ Առնվազն կարելի է հիշել այս ինչ առնվազն կարելի է հիշել դատական այն նիստերը, որտեղ այսպիսի միջնորդությունների կապակցությամբ մեր պատասխաններում բազմիցս նշել են, որ իրավունքի չարաշահում տեղի է ունենում։ Առաջի անգամ չեն ասել։ Եվ մի բան է, քանի որ ներկայացվեցի իր միջնորդության մեջ ինչ-որ բան ճիշտ չի գտած։ Ինչու է նշված, որ այս միջնորդը, ինչու է նշված, որ դատարանում քննարկվել են հիմնականում Ռոբերտ Քոչարյանի, իսկ երբեմն նաև Խաչատուրովի և Սերյան Օհանյանի խափանման միջոցի կիրառման փոխման հետ կապված հարցեր։ Գիտեք ինչի է այդպես գրված, որովհետև եթե օրինակ դատարանում քննարկվել են սահմանահատման հնարավորության հետ կապված հարցերը, եւ որը որ նաեւ այստեղ քննարկման առարկա դարձավ, որովհետև եթե այդ ձևակերպման մեջ չնշվեր, որ այդ ակտական նիստերում դա էլ ընդնարկվել, պաշտպանության կողմի մյուս ներկայացուցիչները պետք է ասեին, այն տեսնում եք, ուրիշ միջնորդություններ են քննարկվել, մենակ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի հարցերին են արդարադրվում։ Ընդհանրապես վկայակոչվածը, որ այդ հարցը քննարկվել է, այլ հարցը դա ինքը ծանրաբեռնող էր, թե ծանրաբեռնող չէր։ Արգելի դատարան, պաշտպանության կողմի առարկությունները նախ համեմված էին ոչ կոռեկտ արտահայտություններով, դրանք դատարանում պետք է իսպար բացառված լինեն, հակառակ դեպքում այդպիսի արտահայտությունները կարող են արժանանալ առնվազն համարժեք վերաբերմունքի։ Պաշտպանության կողմի դիրքորոշումները ներկայացված միջնորդության կապակցությամբ առանձին տեղերում փոփոխում էին դրա իմաստը, ներկայացնում այնպիսի փաստարկներ, որոնք չեն ներկայացվել կամ ներկայացվել են այլ կերպ, ավելին ցույց դատական նիստում առանձին պաշտպաններ առարկություն ներկայացնելու իրենց իրավունքը ակնհայտորեն ծառայեցրել են այլ նպատակի, ակնհայտորեն ներկայացրել են ոչ առարկելու համար, ակնհայտորեն ներկայացրել են նաև դատարանի կողմից արձանագրված անթույլատրելի վարկագիծը շարունակելու համար։ Դա ևս վկայությունը մեր կողմից ներկայացված միջնորդության հիմնավորվածությամբ։ Այսքան։